Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը փետրվարի 6-ին աշխատանքային նյութով Սյունիքի մարզում էր։ Այդի շրջանակներում նախագահը Մեղրիում մասնակցել է հերթական թվով 14-րդ մարզային բժշկական կենտրոնի բացման արարողությանը, որն իրականացվել է Հայաստանի Հանրապետության նախագահի մարզերի համաչափ զարգացման հանձնարարականի շրջանակներում։ Մեղրու տարածաշրջանային բժշկական կենտրոնը ստեղծվել է Մեղրու բժշկական կենտրոն և Ագարակի հիվանդանոց փակ բժշկական ընկերությունների միավորման արդյունքում, պահպանելով ամբողջ բժշկական անձնակազմը։ Արդիականացված նորաբաց բազմապրոֆիլ բժշկական կենտրոնը հնարավորություն կընձեռի Մեղրու տարածաշրջանի բնակչությանը մատուցել ժամանակակից, որակյալ և հասանելի բժշկական ծառայություններ։ Հայաստանի Հանրապետության կառավարության և Համաշխարհային բանկի կողմից ֆինանսավորված առողջապահական համակարգի արդիականացում ծրագրի շրջանակներում այս բուժ հաստատությունում իրականացվել է շուրջ 1.62 միլիարդ դրամի ներդրում։ Նորակառույց կենտրոնը հագեցվել է ժամանակակից բժշկական սարքավորումներով, կահույքով և անհրաժեշտ պարագաներով։ Մեղրու տարածաշրջանային բժշկական կենտրոնում առկա է նաև հերաբժշկության հնարավորություն։ 14-րդ բժշկական կենտրոնը, որը ստեղծվել է կառավարության ֆինանսավորմամբ, Համաշխարհային բանկի աջակցությամբ վարկային ծրագրով և ստեղծվել է Հանրապետության նախագահի տարածքների համաչափ զարգացման հանձնարարականի շրջանակներում։ Այս կենտրոնը առանձնահատուկ է նաև նրանով, որ այս կենտրոնը նորակառույց շինություն է։ Իդեպ, վերջին տարիներին երկրորդն է արդեն, որը որ ոչ թե վերակառուցվում է, այլ նորակառույց է և ի սկզբանե ամբողջովին համապատասխանում է միջազգային բոլոր ստանդարտներին, ինչպես կառուցվածքով, այնպես էլ հագեցվածությամբ։ Գորիսի, Կապանի, Կաչարյանի բժշկական կենտրոնների հետ համատեղ այս կենտրոնը համալրեց Սյունիքի առողջապահական համակարգը և կարող ենք արձանագրել, որ էնդոսկոպիկ վիրաբուժական հագեցվածությամբ Սյունիքի մարզը այսօր ամենաառաջատարն է Հանրապետությունում։ Հաշված ամիսներ անց Սյունիքի մարզը նաև կհամալրվի համակարգչային տոմոգրաֆով, որը որ կտեղադրվի Գորիսի բժշկական կենտրոնում։ Այս բոլոր աշխատանքները վկայում են, որ մեր ուշադրությունը դեպի մարզային առողջապահական կենտրոնները մշտապես է և շարունակական բնույթ է կրում։ Արդից օգտվելով կուզեին խորին շնորհակալությունը հայտնել Հանրապետության նախագահին իր մշտական ուշադրության կենտրոնում պահել մարզային և առհասարակ առողջապահական ծրագրերը։ Շնորհավորում եմ բուժանձնակազմը, շնորհավորում եմ սյունեցիներին այս գեղատեսիլ վայրում, այս ազնվաբարո աշխատանքին նպաստող հիանալի բժշկական կենտրոնի բացումի առաջությամբ։ Մեղրին ձեր ղեկավարման ընթացքում միշտ եղել է ձեր շեշտակի ուշադրության կենտրոնում, ձեր խոսքը գործ է, որի վառ ապացույցն է այս հրաշալի կառույցը։ Նախագահը առողջապահության ոլորտի պատասխանատուների, բուժհաստատության և մարզային իշխանությունների ներկայացուցիչների հետ շրջայց է կատարել Մեղրու տարածաշրջանային բժշկական կենտրոնում, ծանոթացել ստեղծված պայմաններին, առաջարկվող բժշկական ծառայություններին, բուժանձնակազմի հետ զրուցել կենտրոնի գործունեության հետ կապված հարցերի շուրջ։ Առողջապահության նախարարը զեկուցել է վերջին տարիներին Սյունիքի մարզում առողջապահության ոլորտում իրականացված ծրագրերի, այդ թվում Գորիսի, Քաջարանի և Կապանի բժշկական կենտրոնների հիմնանորոգման ու վերազինման աշխատանքների մասին, որոնց ավելացել է բացված Մեղրու տարածաշրջանային բժշկական նորակառույց կենտրոնը։ Նախարարը ներկայացրել է նաև մարզում առողջապահական արդիական ենթակառուցվածքների ստեղծման և բարելավման ուղղությամբ նախատեսվող առաջիկա ծրագրերը։ Ներդրումը չէ, որի միջոցով կատարվում են այլ ընթացքը, հետազոտությունները ռեգոֆորմում առաջացել։ Մեկ ժամում կատարվում է 60 հետազոտություն։ Կատարվում է այլընտրանուն հետազոտությունը ռեգոֆորմուլայով 29 պարամետրերով։ Մենք ունենք նաև ավտոմատ սոհեի ապարատ, որի միջոցով մենք նայում ենք էրիտրոցիտների նստեցման արագությունը 20 րոպեի ընթացքում։ Իսկ մենք նայում ենք էրիտրոցիտների նստեցման արագությունը 1 ժամվա ընթացքում։ Այս Սարգսյան բիոքիմիական վերլուծիչ է, որով կատարվում են այն բիոքիմիական ոլորտի հետազոտությունները։ Հիմնական ընթացքը օգտագործվում է ռեանիմացիոն թերապիայում։ Այս ջրային բաժակը, որը մենք կատարում ենք կոլաբորացիոն։ Ունացել եք մարտկոցը։ Նախկինում չենք ունեցել, շատ շնորհակալություն Աստծո։ Նախկին սարքը եղել է երկչապ միայն խորհրդային օրգանները հետազոտելու համար, հիմա հնարավորություն ունենք և սիրտանոթային համակարգը և խորհրդային օրգանները և հոդերը և անոթները հետազոտելու, ըստ որ
բավականին մեծ առաջընթաց ձեզ համար և շրջանի հիվանդների համար։ Բարեց ես պարանում խոսում։ Մի անոտը բրում է, կալիս է սինտլով։ Երկար տարիների մեր հատորկ։ Մեր ինքու բարտեր մեն նրասնային, չիվ ես որ կոչում։ Մոն բարպահում մեն նրածիներին, նոր պաճեր պաշտրան Հանրապետության նախագահն այնուհետև մեկնել է Քաջարան, որտեղ մասնակցել է Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատի ֆինանսավորման վերակառուցված մանկապարտեզի բացման արարողությանը։ Վերանորոգման և շինարարական աշխատանքների ընդհանուր արժեքը կազմել է ավելի քան 190 միլիոն դրամ։ Պատասխանատուների ներկայացմամբ մանկապարտեզի շահագործման արդյունքում կլուծվի ևս 90 երեխայի նախակրթարան հաճախելու խնդիրը, ինչպես նաև Քաջարան քաղաքում կստեղծվի լրացուցիչ 40 աշխատատեղ։ Սերժ Սարգսյանն այցելել է նաև Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատ, որտեղ նրան ներկայացրել են կոմբինատի զարգացման ծրագրերը, իրականացված ներդրումները, ինչպես նաև կոմբինատի աշխատակիցների համար ստեղծված պայմանները։ Նախագահը շրջայց է կատարել կոմբինատի տարածքում, ծանոթացել ձեռնարկության արտադրողականության և կառավարման արդյունավետության բարձրացման նպատակով վերջին շրջանում իրականացված աշխատանքներին, կոմբինատի կողմից իրականացվող քաղաքաշինական, բնապահպանական, առողջապահական և բարեգործական ծրագրերին։ Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատում Սերժ Սարգսյանն անցկացրել է խորհրդակցություն կոմբինատի զարգացման ծրագրերի և հանքարդյունաբերության ոլորտի խնդիրների վերաբերյալ։ Ես հիշում եմ 2008-ին այն ժամանակ այսպիսի պրոգրամ ունեին, և այն ժամանակ լուծումներ գտնվեցին, հնարավորություն տվեցին բարձությունների հարկարել, և հետո արդեն 11-12 թվականներին հանքարդյունաբերողների համար ամենաբարենպաստ տարիներին ստանալ իրենց աշխատանքի արդյունք։ Ես վստահ եմ, որ հիմա այդ լուծումներ անպայման գտնվելու են, և ոչ մի հանքարդյունը, այլ ընդհանրապես մեր հանքարդյունաբերության պոտենցիալը մեծ է, և այսօրվա գործող ձեռնարկությունները անպայման գտնվի աշխատանք։ Նույնիսկ եթե աշխատանք մարժեքով կամ նույնիսկ մարժեքից մի քիչ ցածր, գիտակցելով, որ ոչ միայն սոցիալական խնդիր են լուծում, այլ նաև, այսպես ասած, պատրաստվում են վաղվա իրենց աշխատանքի արդյունքները քաղել, այսինքն նախապատրաստվում են միջազգային շուկաների բարենպաստ նորմաներում իրենց շահույթների կամ իրենց կատարած ծախսերի վերադարձին։ Շատ լավ հասկանում եմ, որ այն ձեռնարկություններում, որտեղ վիճակը շատ թե քիչ բարենպաստ է, ունեն ավելյալ միջոցներ, ունեն ավելի հարուստ անցակար և այլն, դժվարությունները շատ ավելի քիչ են, քան միգուցե այստեղ, երբ որ ընդհանուր նայում ենք մեր հանքարդյունաբերության կոմպլեքսը, ոնց որ դուք ամենաբարենպաստներից մեկն եք, ոչ միայն այն պատճառով, որ ծավալներն են մեծ, վստահ եմ նաև այն պատճառով, որ տարիների տևական աշխատանքը հիմա է բոլոր դեպքերում տալիս է երկրում։ Ես մեր կողմից կարող եմ ավելացնել, որ մենք մշտապես փորձել ենք բաշխանակել, որովհետև մեծ կոմբինատները մեր բյուջեի եկամուտների սոցիալական կոմբինատները մեր ձեռնարկությունները, մեր սոցիալական խնդիրները լուծողներն են, դրա համար մշտապես մենք աջակցում ենք հիմա էլ ենք պատրաստ աջակցելու։ Եվ
Հայաստանյան Հանրապետության կառավարությունը ես բոլորս պատրաստ ենք մեր հնարավորությունների սահմաններում ունի շատ պարագաների հնարավորություն ունեցել ավելի ձեզ օժանդակել։ Շնորհակալություն հայտնել ձեզ սեփական տիրոջը կամ սեփական անտերերին, ես կարուսվածքը չգիտեմ, ձեզ որպես կոմբինատի ղեկավարներ և իհարկե նաև ողջ կոլեկտիվի ամենապարզ բանորից սկսած, որովհետև նաև նրանց նվիրված աշխատանքով է, որ գործերը գնում ընդեղ։ Վստահ եմ, ես անգամ էլ ընդունել լինելու, վստահ եմ, ես սրա մասնագետը չեմ, բայց համոզված եմ, որ կլինի կան, մեկ, երկու տարի հետո կներեկան, կնորմալանան, նորից էլի բոլորը շատ մեծ աջուկով և առատաձեռը կսեք ձեր սոցիալական ծրագրերը նաև մեր տարածաշրջանի ժողովրդի։ Խորհրդակցության ժամանակ հանքարդյունաբերության ոլորտի և Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գործունեության վերաբերյալ զեկուցել են Հայաստանի Հանրապետության էներգետիկայի և բնական պաշարների նախարարն ու կոմբինատի գլխավոր տնօրենը։ Սյունիքի մարզ աշխատանքային այցի շրջանակներում Հանրապետության նախագահը ներկա է գտնվել ֆինանսների նախարարության Կապանի տարածքային հարկային տեսչության նոր մասնաշենքի բացման արարողությանը։ Տեսչությունը սպասարկում է Կապան, Քաջարան, Ագարակ, Մեղրի քաղաքների, ինչպես նաև 46 գյուղական համայնքների 4318 հարկ վճարողների։ 2014 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ վիճակագրական ծառայությանը պատկանող շենքը հատկացվել է ֆինանսների նախարարությանը, որը նախատեսվել է Կապանի տեսչության համար։ Մինչ այդ տեսչությունը գործում էր վարձակալական հիմունքներով զբաղեցված տարածքում։ Նորագույն սարքավորումներով վերազինված հարկ կառույցի առաջին հարկում տեղակայվել է սպասարկման կենտրոնը, որտեղ հարկ վճարողների սպասարկումը կիրականացվի մեկ պատուհան սկզբունքով։ Ֆինանսների նախարարության պատասխանատուների հավաստմամբ այս մասնաշենքի շահագործմամբ ավարտվում է տարածքային հարկային տեսչությունները սեփական շենքով և գույքով ապահովելու ծրագիրը, որի շրջանակներում հարկային համակարգում շահագործման է հանձնվել հիմնովին վերանորոգված 15 վարչական շենք։ Կապանի տարածքային հարկային տեսչության վարչական նոր շենքը 16-րդն է։ 2016 թվականին Էջմիածնի և Իջևանի տեսչությունների շենքերի հիմնանորոգմամբ կավարտվի բոլոր տարածքային հարկային տեսչությունների վարչական շենքերը ժամանակակից չափանիշներին համապատասխանեցնելու գործընթացը։